Ներքին գործերի նախարարին հրավիրել ես։ Հələ մի հարց որ ասա, տիկին նախարար, ձեր տեղակալ ոստիկանության պետին, այս վերջերս են Արամ Ղազարյանին պաշտոնից հանել եք։ Ինչ էր արել այդ մարդը, նոր էիք նշանակել, Կոտայքի մարզպետն էր եկել էր դառել էր ոստիկանության պետ։ Ինչ ղալաթ էր արել, ինչն էր ձախողել, որ հանեք, որպեսզի դուրս շպրտեք տարաք փրկարար ծառայության պետ, փրկարար ծառայության պետին Ցուցուլյանին բերի նշանակի ոստիկանության պետ։ Է մարդն էլ նոր էր, հələ հազիվ հարմարվել դարձել էր փրկարար, սաղ կյանքը միլիցիա էր եղել, գնացել էր դառել էր փրկարար, հելել էր Երևան Սիթի կրիշը, կրակ էր հանգցնում, դրան ինչ իջացիք, բերիք նշանակիք ոստիկանության պետ։ Ոստիկանությունում 4-ը ծառայություն ունի, 3-ի պետերին միաժամանակ ղեկավարներին ոստիկանության պետի տեղակալների աշխատանքից հեռացրել են։ Դրանք ինչ պռավալներ են արել, որ բա որ հեռացրել եք, ինչ եք տարել ձեզ խորհրդական, հիմա դրանք ինչ խորհուրդներ են տալի, են խեշ Խուդինյանին է սարքին օգնը։